Я живу Ես իմ գործը սիրով եմ արել, անում Я եմ։ живу, как Դուք էլ եղեք ձեր умею. գործը սիրելով Не прошу, կարող не кричу. Просто дальше иду. Если сердце болит, значит, еще я живой. Значит, Бог не закончил со мной. Я научился ценить не тех, кто громче смеется, а тех, кто молча останется, если вдруг все оборвется. Я понял цену разлуки, когда не вернулся вовремя, и цену простому «прости», сказанному поздно и сломанно. Я видел, как люди менялись от денег, от власти, от зла. Հոպ։ Բարի լույսներս բարի։ Իրոք անգամ էս պահը, որ գետը տանում ա, հետի ոնց որ կյանքն էլ ա մեզ տանում երբեմն այն ուղղությամբ, որտեղ անդունդ ա։ Էդ ինձ դուր ա գալիս, որ պիտի պայքարես։ Հարգանքներս բոլորիդ։ Տեսեք ինչ հրաշք ա, որ այս ջրվեժը հիմա չունենք, առավոտ հնարավորություն կա լողանալու։ Այս վիճակը արդեն սովորական վիճակ ա լողանալու համար։ Այս որ լողանում վերջացնում ենք, նոր գետը հզորանում ա ավելի։ Երեկվա վիդեոյի մեջ հիշում եք, ստեղ ինչ էր կատարվում։ Դե եղեք բոլորդ ձեր գործը սիրով կատարող, այսինքն արեք այն ինչը որ շատ եք սիրում։ Ես անգամ 97 թվին որ նոր եմ սկսել, իմ դասվարին էլ եմ ասել։ Արդեն երկրորդ տարին էր, մենք ամեն օր գալիս էինք, այն ժամանակ գնում էինք օրերով, մնում էինք քարանձավային քաղաքներ, վերև, Խոսրովի անտառ։ Ու միշտ սենց ապրում էինք այս ասկետիկ կյանքով, որի մեջ և դժվարություն կա, և հաճույք։ Ես ասել էի, ասում են, ես չեմ հասկանում, չեմ գիտակցում ինչ եմ անում, բայց ամբողջ հոգով, սրտով իմ դուրը գալիս է այս ամեն ինչը։ Հետո նոր միանում է գիտակցությունը, թե ինչ ես անում, թե այս ամենը գիտություն է ու ամենակարևոր գիտությունն է։ Դե շատ չխորանամ։ Այսօր հերիք է։